Գիշերվա ընթացքում Արցախա-Ադրբեջանական հակամարտության գոտում հարաբերական կայուն լարված իրավիճությունը փոփոխության չի ենթարկվել։ Արցախի պաշտպանության բանակից հայտնում են, որ առանձին հատվածներում շարունակվել են հրետանային մենամարտերը եւ փոխրաձկությունները։ Երեկոյան հերթական անգամ կոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը ճշնամտական ուժերը հրետակոծել են ասկերանը, իսկ քեզգիշերին կրկին անգամ թիրախավորել Մարտունին։ Ներկայումս տեղային նշանակության մարտեր են ընթանում ճակատային գծի բոլոր ուղություններում։ Պաշտպան Շարունակվում է Վարչական ահապեկիչներից կազմված ճշնամական դիվերսիոն խմբերի հայտնաբերման եւ ոչնչացման գործողությունը։ Այս դիշերն անհագիստ է եղեր Մարտակերտում եւ Մարտունի շրջանում։ Այս մասին է տեղեկացնում է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայեցումը։ Մարտակերտ քաղաքի հետակոոցության հետվանքով Սախարավ 7 հասցեում բազմաբնակարան շենքի 2 տուն է הרտեվել։ Մարտակերտի շրջանային արտակարգ իրավիճակների բաժնի աշերտ փրկարարներին հաջողվել է արագ մարել կրակը, որը բսի այլ բնակարաններում եւ դա դիբրնիկվի նախնական տվյալներով ճշնամին այս ուղությամ կրակ է բացել գրադ կայանքից մարդկային կորուստներ չկան լուսադեմին մարտունու շրջանի կարմիր շուկա եւ թաղավարտ ղյուղերն են հայտնվել ադրբեջանի ծիրախում այստեղ իրարվում է սմերջ տեսակի հրթիռներ այս պայն եւս մարտունու շրջանի միշալ ղյուղեր այդ թվում կարմիր շուկան հրթերակոծվում են սմերջով